Բարի օր։ Փետրվարի 20-ին Գերմանիայի Սաքսոնիա-Անհալտ երկրամասի Մորիցբուրգ արվեստի թանգարանում բացվեց Մինաս և Նարեկ Ավետիսյան «Մոդեռնը և ավանգարդը Հայաստանում» լայնածավալ ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը տեղի է ունեցել Մշակույթների երկխոսություն հիմնադրամի և Մորիցբուրգ արվեստի թանգարանի համագործակցության արդյունքում։ Մինաս Ավետիսյանի 19 ստեղծագործություն և վարպետի որդու Նարեկ Ավետիսյանի 9 լայնակտավ աշխատանքներ են ներկայացվել Մորիցբուրգ թանգարանում։ Ցուցահանդեսի մասին այսօր մեդիակենտրոնում ավելի մանրամասն կխոսեն արվեստագետ Նարեկ Ավետիսյանը և Մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախագահ Սոնա Հարությունյանը։ Շնորհակալություն, որ այսօր այստեղ եք, շատ հետաքրքիր թեմայից ենք խոսելու և կխնդրեի, որ ավելի մանրամասն պատմեք այն գործընթացի մասին, որը հնարավոր դարձրեց ցուցահանդեսի կազմակերպումը Գերմանիայում։ Սոնա, երևի ձեզնից սկսենք։ Հա, միացրեք։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք ներկայեք։ Ես մեծ սիրով կներկայացնեմ, շատ կարճ կփորձեմ և հետո իհարկե շատ մեծ սիրով հարցերին բոլորի կպատասխանեմ։ Ուրեմն, քանի որ գիտենք, որ 2013 թվականին լրացավ Մինաս Ավետիսյանի 85-ամյակը, Մշակույթների երկխոսություն հիմնադրամը հետամուտ եղավ, որպես այդ ցուցահանդեսը 85-ամյա հոբելյանին նվիրված, տեղի ունենա ոչ թե Հայաստանի Հանրապետությունում, այլ Հայաստանի սահմաններից դուրս, և Մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախաձեռնությամբ դիմեցինք Գերմանիայի Սաքսոնիա Անհալտ երկրամասի մշակույթի նախարարին, պարոն Դորգելոին, ձամբ ստացանք նամակ, որ իրենք պատրաստակամ են 2014 թվականի իրենց ժամանակակից արվեստի թանգարանի ցուցահանդեսների և միջոցառումների մեկնարկը տալ Մինաս և Նարեկ Ավետիսյան ցուցահանդեսով։ Եվ այսպիսով սկսեց համագործակցությունը հիմնադրամի և Մորիցբուրգի արվեստի թանգարանի միջև։ 4 ամիսների ընթացքում պատրաստեցինք պատկերագիրք, որը այդտեղ դրված է սեղանին, դա լայնածավալ պատկերագիրք է, որը եռալեզու է, և պատկերագրքի մեջ արվեստաբանական հոդվածները հեղինակել են գերմանացի արվեստաբաններ, ինչը արդեն իսկ շատ կարևոր է հայ ժամանակակից արվեստի և հայ կերպարվեստի հանրահռչակման համար։ Ցուցահանդեսի համադրողն է գերմանացի տիկին Մարի Կրիստին Ֆրիչը, որը նաև և հեղինակել է Նարեկ Ավետիսյանի մասին արվեստաբանական հոդվածը, և առաջի անգամ ուրեմն Նարեկ Ավետիսյանի հետ վարել է հարցազրույց լայնածավալ, որը բաղկացած է 18 հարցից, և առաջի անգամ հոտարազգի արվեստաբանը դիտարկում է Նարեկ Ավետիսյան և Մինաս Ավետիսյան հարաբերությունները առաջի հերթին որպես հայր և որդի տեսանկյունից և հետո որպես իրարից անկախ երկու արվեստագետ։ Մինաս Ավետիսյանի մասին հոդվածը հեղինակել է արվեստագիտության պրոֆեսոր դոկտոր Վիլհելմ Շլինկը, անձամբ իմ կարծիքն է և իհարկե մասնագետներից մի քանիսի, կարծում եմ, որ սա առհասարակ լավագույն հոդվածն է մինչ այսօր Մինասի մասին գրված, և իհարկե առաջի հոդվածն է, որը որ ներկայացնում է այլ ազգի, ի նկատի ունեմ եվրոպացի արվեստաբանի կողմից։ Ցուցահանդեսի բացմանը ներկային ինչպես Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարը, այնպես էլ Գերմանիայի Սաքսոնիա Անհալտ երկրամասի մշակույթի նախարարը պարոն Դորգելոն, և պետք է ասեմ, որ այս ցուցահանդեսի իրականացման համար Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը կրել է աշխատանքների տեղափոխման և ապահովագրման ծախսերը։ Խոսքը վերաբերվում է Մինաս Ավետիսյանի աշխատանքներին, քանի որ այդ աշխատանքները գտնվում են
պետական թանգարաններում, այդ իսկ պատճառով հիմնադրամը դիմել էր մշակույթի նախարարությանը։ Եվ ցուցահանդեսի էքսպոզիցիայում ընդգրկված են ազգային պատկերասրահից աշխատանքներ, ընդգրկված է ռուս արվեստի թանգարանից մեկ աշխատանք, որ շատ հետաքրքիր էր, երևի զուգադիպություն էր նույնիսկ, որ գերմանական կողմից ընտրվեց որպես պաստառի նկար, այսինքն պաստառի վրա և բոլոր ֆլայերների և առհասարակ քաղաքում գովազդային վահանակների վրա փակցված էր ռուս արվեստի թանգարանում գտնվող Մինաս Ավետիսյանի աշխատանքը։ Ցուցահանդեսի էքսպոզիցիան ընդգրկում էր նաև Էջմիածնից երկու աշխատանք Մինասից, և մնացած բոլոր աշխատանքները պատկանում են ընտանիքի հավաքածուին, ինչը նույնպես շատ հետաքրքիր էր հանդիսատեսի համար, որովհետև գոյություն ունեն աշխատանքներ, որոնք որ դեռևս չէին ցուցադրվել, և այս ցուցահանդեսի շնորհիվ օտարազգի հանդիսատեսին հնարավորություն ընձեռնվեց ծանոթանալ նաև ընտանիքի հավաքածուին։ Եվ մի կարևոր պետական կարևորության հարց, որը որ քննարկվեց և որը իր լուծումը ստացավ այս ցուցահանդեսի բացման շնորհիվ, ցուցահանդեսի բացման մամուլի ասուլիսի ժամանակ Հայաստանի Հանրապետության և Գերմանիայի Սաքսոնիա Անհալտ երկրամասի մշակույթների նախարարների միջև կնքվեց մտադրության հայտարարություն, սա այսպես գերմաներենից թարգմանված մտադրության հայտարարություն, այսինքն երկու նախարարները հայտարարեցին այսպիսով, որ իրենք մտադիր են այսուհետ մշակութային և կրթական ոլորտում ավելի ինտենսիվ հարաբերություններ վարել և փոխանակում պետք է լինի ոլորտների միջև և ոլորտների ներկայացուցիչների միջև։ Իհարկե այստեղ մեկ անգամ ևս բոլորս համոզվեցինք, որ արվեստը այն հզոր ուժն է, որի միջոցով որ կարող են շատ հարցեր լուծել, և այս դեպքում Մինաս և Նարեկ Ավետիսյանների ցուցահանդեսի շնորհիվ և արդյունքում հնարավոր դարձավ այս միջպետական պայմանագրի ստորագրումը, այսքանը։ Կխոսեի, որ դուք պատմեիք ցուցահանդեսի նշանակության մասին ձեզ համար որպես արվեստագետ և թե ինչ անձնային նշանակություն ուներ նաև ձեզ համար ցուցահանդեսը։ Շնորհակալություն։ Ցուցահանդեսին երևի ես երկար տարիներ մտքով պատրաստվել եմ, որտեղ հասկացել եմ, որ մի օր պիտի լինի, որ կողքի ունենամ հնարավորություն հայրիկի հետ ցուցադրվելու։ Նաև շատ կարևոր էր և պատասխանատու փաստ էր, որ Մինաս Ավետիսյանի աշխատանքները և նույնպես իմը կարող են ցուցադրվել գերմանական էքսպրեսիոնիստների հավաքածուի հետ։ Այսինքն Մինաս Ավետիսյանը 60-ական թվականներին ինչ-որ չափով կրել է և ֆովիզմի, ֆրանսիական ֆովիզմի ազդեցությունը և էքսպրեսիոնիզմի, և շատ հետաքրքիր էր տեսնել տարբերությունները և կապը և հասկանալ մեր ինքնությունը և ժամանակակից արվեստում նշանակությունը։ Եվ դա հենց գերմանացիների համար ևս բացահայտում էր, որ Մինասի միջոցով փորձեցին տեսնել մեր հայկական մոդեռնիզմը խորհրդային միության ժամանակաշրջանի և նրա հետ խորհրդային շրջանի, ուրեմն հարդի արվեստի պատկերացումները, այդ էլ արդեն իմ երևի կտավներում։ Ինձ համար դա շատ մեծ փորձառություն էր, որովհետև միշտ տեսնում ես քեզ և քո երկրի արվեստը համեմատության մեջ և այդ միջավայրերում։ Նույնպես ամեն անգամ փորձառություն ես ձեռք բերում հատկապես այս վերջի ցուցահանդեսից, տեսնելով այդ պրոֆեսիոնալ աշխատանքը, աշխատելաոճը, որ վարում են նման թանգարանները, և Հայաստանի համար դա ևս շատ կարևոր է,
որ նմանատիպ իրադարձությունները շատ լինեն։ Մի խոսքով ես կասեմ, ինձ համար իրադարձություններն է։ Շարքը, որ ներկայացվել էր, ինտերֆրակտալներ էր կոչվում, անվանումի մասին խոսեք մի քիչ։ Դա կապված է ֆրակտալ արվեստ հասկացողության հետ, որովհետև արդիգիտության մեջ կա ֆրակտալ երկրաչափություն ուղղություն այսպիսի, որը տարբերվում է Էվկլիդեսյան դասական երկրաչափությունից և այն ուսումնասիրում է բարդ ձևեր, որոնք ունեն այլ չափողական հատկություններ։ Ֆրակտալ նշանակում է կոտրած մասերի բաժանած և առաջանում է տարածապատկերային բոլորովին նոր մտածողություն։ Բանաձևը վերածվում է պատկերի, այդ պատկերը նորագույն մեդիաների միջոցով իրականանում է, մի կրիչից մյուսի վրա է հայտնվում, նա կարող է տպագրվել կտավի վրա, վերածվել վիդեոանիմացիայի։ Հիմա ինչու ինտերֆրակտալ, որովհետև ես մոտ 10 տարի զբաղվեցի մաքուր այդ թվային ֆրակտալ արվեստով, որից հետո եկա այն մտահղացմանը, որ կցանկանայի սինթեզել գեղանկարչությունը ֆրակտալների հետ, ինտեր, այսինքն միջ, հա, միջև կամ էլ, դա այդ սինթեզն է վերացական արվեստի և ֆրակտալների, քանի որ ես համարում եմ վերացական արվեստը իր մաքուր վիճակում այսօր բավականի փակուղու մեջ է գտնվում, որովհետև գաղափարային տեսական զարգացման այլևս հնարավորություն չունի և մնում է միայն ձևը, տուրք տալ միայն ձևին ինձ համար հետաքրքիր չէ։ Այս դեպքում ինտերֆրակտալը կյանքի է կոչում Կանդինսկու այդ ակունքային կոնցեպցիան, աբստրակցիայի, աբստրակտ նկարչության, հիմնվելով ամենանորագույն մաթեմատիկական տեսության վրա, այսինքն ոգեղենություն գումարելով նոր մարմին և նոր ձև, բանաձև անգամ։ Շնորհակալություն, խնդրեմ ներկայացեք և հանրային ռադիո, Նարեկ, ինձ հետաքրքրում է Մինաս Ավետիսյան և Նարեկ Ավետիսյան արվեստագետների ձեռագրում եղած հիմնական նմանությունները և տարբերությունը, դուք ունեք ինձ։ Իհարկե, ես ունեցա հնարավորություն ինքս ինձ տեսնելու, համեմատելու։ Առաջինը, որ հենց գերմանացի հանդիսատեսն էր հիմնական նկատում, դա գունամտածողության կապն է, որը ինձ այն ցանկախ է տեղի ունենում, բայց դա հետևանքն է երևի երկար, ամենայն դեպս իմ կյանքի ընթացքում տարիների ինչ-որ պայքարի, որոնումների, սկզբում լիովին անկախանալու հայրիկի արվեստից, գնալու դեպի կոնցեպտուալ արվեստի ոլորտը, հետո վերադառնալու դեպի աբստրակցիան, որից հետո նոր մաքուր նկարչություն։ Այս դեպքում ձեռք է բերվում այն տեսակ ազատություն, որ դու այլևս չես մտածում նմանվել, տարբերվել, ինչ-որ խնդիրներ չկա, գալիս է բնական վիճակ, որը կարողանում է մտքի հետ զուգահեռ աշխատել։ Հիմա այդ առումով ձևամտածողությամբ իհարկե տարբերվում է բավականին, քանի որ սա Մինասի կյանքից հետո ստեղծված ինչ-որ մտածողություններ են։ Գունամտածողությամբ և հարթապատկերայնությամբ մոտ է։ Այո։ Այլ հարցեր ունենք։ Շնորհակալություն, ես կուզեի մեր հարգելի հյուրերը նաև խոսեին ցուցահանդեսի պատմական նշանակության մասին անկախությունից հետո հայ կերպարվեստի կոնտեքստում։ Որքանով ինձ հայտնի է, սա բացառիկ ցուցահանդես է այդ առումով ժամանակակից արվեստագետի, հայ ժամանակակից արվեստագետի գործերը գերմանական պետական թանգարանում։ Կուզեի դրա մասին մի քիչ խոսեիք։ Շատ շնորհակալություն հարցի համար, որովհետև սա շատ կարևոր էր, ուրեմն պետք է ասեմ, որ Գերմանիայում վերջին անգամ
հայ ժամանակակից արվեստը մասնակիորեն ցուցադրվել է 95 թվականին Բոխում քաղաքում, երբ ցուցադրվեց Հայաստանին վերաբերող ցուցահանդեսը, որտեղ որ բացի տարբեր հնեաբանական և միջնադարյան ցուցադրությունից նաև ներկայացված էր հայ ժամանակակից արվեստ, սակայն ինչպես ասեցի, արդեն խմբակային ցուցահանդեսի ներքո։ Սա զուտ բացման ժամանակ հենց թանգարանի տնօրինության կողմից հնչեցվեց այն փաստը, որ առաջի անգամ իրենց թանգարանի պատմության ընթացքում ցուցադրվում է հայ ժամանակակից արվեստ, այսինքն այս թանգարանը կոնկրետ երբևիցե հայ ժամանակակից արվեստ չի ցուցադրել, եւ իմ կարծիքով այս ցուցահանդեսը պատմական ցուցահանդես է, որովհետեւ առաջի անգամ անկախությունից հետո իր մաքուր վիճակով ներկայանում է հայ կերպարվեստը, այսինքն ցուցահանդեսը ընդգրկված չէ Հայաստանին վերաբերվող ինչ-որ մի միջոցառման զբոսաշրջության հետ առնչվող ինչ-որ մի հատված չէ, այլ հենց նպատակա ուղված իրենց պետական թանգարանում բացվել է հայ ժամանակակից արվեստի ցուցահանդես, իդեպ, որը հայ համայնքին ուղված չէ, որը ուղված չէ ինչ-որ այլ բանի, այլ գերմանացի հանդիսատեսի համար է սա, եւ այդ իսկ պատճառով ցանկալի է ընդհանրապես, որպեսզի նման ցուցահանդեսները ավելի շատ լինեն, որովհետեւ միայն այս կերպ է հնարավոր դառնում հանրահռչակել արվեստը, երբ Հայաստանի արվեստը մուտք է գործում պետական թանգարաններ, իսկ իրենց համար, այսինքն այլ ազգի հանդեսատեսի և այլ ազգի մասնագետների համար, դա արդեն լրիվ այլ որակ է ձեռք բերում, երբ ասում ես, որ ցուցահանդեսը բացվել է այսինչ թանգարանում, նույն Գերմանիայում բոլորը զարմանում էին, որ ինչպես է հնարավոր դարձրել այն փաստը, որ Մորիցբուրգի արվեստի թանգարանում կարողացել եք ցուցահանդես կազմակերպել, այսինքն որովհետև բոլորը գիտեն, որ այնտեղ 5 տարի առաջ արդեն ժամանակացույցը սպառված է, եւ կարելի է ասել, որ անկախության ժամանակահատվածում սա առաջի դեպքն է, երբ հայ կերպարվեստը իր մաքուր վիճակով ներկայանում է հենց պետական թանգարանում։ Իսկ ինչպես է հնարավոր դարձրել, այսինքն ասացիք, որ այդ հարցը շատ է հնչում, ինչպես է հնարավոր դարձրել այնուամենայնիվ։ Գիտեք, իրականում ինչպես եւ կյանքում առհասարակ ամեն բարդ բանը շատ ավելի պարզ եւ հասարակ է, քան դա հանդիսատեսին կարող է թվալ, ընդհանրապես ցանկություն կար Մինաս Ավետիսյանի 85-ամյա հոբելյանին վերաբերող ցուցահանդես անել, եւ ընդհանրապես մեկ նամակով դիմել ենք, առավել որևէ բան չի արվել, մեկ նամակ ենք ուղել Սաքսոնիա Անհալտ երկրամասի մշակույթի նախարարին, եւ բոլորիս ուղղակի զարմանքը այնքան մեծ էր, երբ մի քանի շաբաթ հետո իրենց նախարարի կողմից ստորագրված նամակ ենք ստանում, որ շատ ներողություն, որ չեն կարող 2013 թվականին բացել այդ ցուցահանդեսը, սակայն 2014-ին պատրաստ ենք կազմակերպել այդ ցուցահանդեսը, ես ուղղակի կցանկանայի, որպեսզի վերաբերմունքը արվեստին եւ առհասարակ արվեստագետին Հայաստանում փոխվի, որովհետեւ ինչու է դրսում այս ամենը գործում եւ հնարավոր դառնում իրականացնել, որովհետեւ պետականորեն է մոտեցումը այլ արվեստին, այսինքն պետականորեն գոյություն ունի լուրջ մոտեցում արվեստի նկատմամբ, այնտեղ էլ կան բարդություններ, այնպես չի, որ այնտեղ ամեն ինչ շատ հեշտ է, բարդ է, բայց քաղաքականություն կա մշակած մշակութային, այսինքն հիմա օրինակ այս ցուցահանդեսը նպաստում է միջազգային կապերի ամրապնդմանը, դա քաղաքականորեն կարելի ինչ-որ ձևով բնութագրել, բայց արվում է արվեստի համար։ Դուք անդրադարձակ մի շատ կարևոր բանի, մի հարցի, որին ըստ էության դուք պատասխանեցիք, բայց նաև Նարեկ ձեզ կուզեի ուղղել այդ հարցը, ժամանակակից արվեստի կարգավիճակը Հայաստանում, դուք նշեցիք նաև, որ ցուցահանդեսը հնարավորություն տվեց ձեզ տեսնելու
դրա իրական ժամանակակից արվեստի ցուցադրությունը, դրսևորումները, կազմակերպման ներկայացնելու այդ ամբողջ գործընթացը արտերկրում, ինչ կարգավիճակում է ժամանակակից արվեստը Հայաստանում և ինչպես է այդ կարգավիճակը անդրադառնում ստեղծագործողի վրա։ Ես կասեի, ժամանակակից արվեստը Հայաստանում մեծ ռեֆորմացիայի կարիք ունի։ Եվ իմ նպատակներից մեկը նաև դա էր, ոչ թե ցույց տալ լճացում, այլ ցույց տալ առաջընթաց, ոչ թե մեր վել եղածի հետ, այլ փորձել խոսք ասել։ Եվ ես կարծում եմ, եվրոպացի հանդիսատեսի համար կարևոր է այսօր տեսնել տարբերություն, այսինքն պարզունակ միտք չեմ ուզում արտահայտել ասելով տարբերություն, նրանք ուզում են, որ դա լինի ժամանակակից, խոսենք ժամանակակից լեզվով, շատ նորարարական, բայց չլինենք անդեմ, շատ հետաքրքիր, երբ որ կա պատմություն, երբ որ կա ազգային ինքնության ինչ-որ տարեր, այդ արվեստը պիտի մի նոր լույս բերի, մի նոր փիլիսոփայություն կրի իր մեջ և ունենա նաև մշակութային նստվածք, որը ես չեմ ուզում ասել այսպես տրադիցիոն ինչ-որ միտք, չեմ ուզում դրանով կարծրացնել, որ ասել ավանդականը պետք է ունենա շարունակություն, հակառակը, նորը պիտի իր հետևը ունենա պատմություն։ Եվ կարծում եմ հետագայում այսպիսի միջազգային ցուցահանդեսներին ներկայացնելու հայկական արվեստ պետք է լավ լուրջ կուրատորական աշխատանք տարվեն նոր հեղինակների հետ, որովհետև շատ շնորհալի են, բայց բավարարվում են արվածով։ Ես մի քիչ քննադատական եմ տրամադրված։ Այսինքն վերացարկվելով այն փաստից, որ հենց դուք արվեստագետ եք և փորձելով գնահատել ժամանակակից արվեստի ընդհանուր պատկերը, միայն կուրատորական հատվածումը, թերացումը, արդյոք մեր ժամանակակից արվեստագետը այսօր ամբողջովին մրցունակ է, օրինակ, եվրոպացի ժամանակակից արվեստի համատեքստում։ Այդ տեսեք, և կուրատորական խնդիր է, և հենց արվեստագետի խնդիրն է։ Մրցունակ է, բայց ասելիքի մեջ երբեմն թույլ կետեր կան, այսինքն միայն խոսել օտարի խնդիրների մասին, միայն խոսել բաներ, որոնք իրենց համար հայտնի են և ասված են, դա մի քիչ գավառամտություն է։ Հասկանում եք, ամեն դեպքում Հայաստանը չեն իմանում, մենք ցավոք սրտի իրենց համար այնքան էլ հայտնի չենք։ Եվ եթե մի անգամից տեսնում են մի երկրից եկել են մարդիկ, որի մասին չգիտեն ու շատ նմանակում են իրենց, դա գավառամտության տեղիք կարող է տալ։ Իսկ երբ որ տեսնում են առաջադեմ միտք, որը ունի խորը արմատներ, հիմքեր, դա հետաքրքրություն է առաջացնում, դա ստեղծում է մի այնպիսի պատկերացում, որ այդ երկրում կար մշակույթ և կա ժամանակակից արվեստ, որը զարգանում է, կան ինստիտուցիաներ։ Այստեղ նաև, ինչպես Տիկին Հարությունյանը նշեց, պետական աջակցությունն է շատ կարևոր, որովհետև ժամանակակից արվեստը հատկապես չի կարողանա հարատևել և զարգանալ, եթե չլինի այդ աջակցությունը և գիտակցությունը, համակարգված պիտի այն դառնա, պիտի շարունակական լինի, պիտի բազմաթիվ ծրագրերի մասնակցեն, պիտի պահանջներ ներկայացվեն և կուրատորներին և արվեստագետներին։ Այսինքն մենք մեր երկրի ներսում մենք կարող ենք գովել մեզ, մենք իրոք շնորհալի ժողովուրդ ենք, լավ հատկություններ ունենք շատ, որ կարող է գնահատվել դրսում, բայց եկեք չբավարարվենք, ավելի քննադատաբար մոտենանք և փորձենք վերանայել։ Ես կներեք երկարացնում եմ, բայց մի կարևոր հարց ևս, այնտեղ առաջի անգամ արտահայտվեց միտք, որ կար հայկական նկարչություն 60-70-ականներին, և այսօր կա նոր հայկական նկարչություն, ես դա ներկայացնում եմ և շատ հույս ունեմ, որ ինձ կհետևեն։ Ինչպես ընդունվեց ցուցահանդեսը այնտեղ, տեղացին դուք ասացիք, որ դա համայնքի վրա չէր կենտրոնացած, այլ
բացարձակ ուրիշ նշանակության էր, ինչպես էին ընդունում, ինչպիսին է արձագանքը մինչև այսօր։ Մինչև այսօր արձագանքը դեր դրական է և ցուցահանդեսը տևելու է մինչև մայիսի 4-ը։ Բացման ժամանակ շատ լիեր, դահլիճը լիեր առհասարակ մարդկանցով և ինչպես ասեցին, ներկա էր քաղաքական վերնախավը ամբողջ այդ երկրամասի և այնքանով էր հաջողվել ցուցահանդեսը և բացումը, որ պատկերագրքերն էին վաճառվում շատ մեծ քանակությամբ, այսինքն եթե նույնիսկ մարդկանց չլսես, բայց երբ հարցնում էինք այնտեղ խանութում պատկերագրքերի վերաբերյալ, պատկերագրքերը վաճառվում են և մարդիկ էլ հիացած են, մարդկանց համար առհասարակ կարող եմ համարցակ ասել, որ 80%-ի համար սա բացահայտում էր, որովհետև իրենք ես երեկել ասացի այդ մասին, իրենց համար այս ցուցահանդեսը շատերի համար հիմք էր, որպեսզի իրենք Հայաստանը ճանաչեն, այսինքն մարդիկ նույնիսկ չգիտեին, որ Հայաստանը որտեղ է, ինչ է իրենից ներկայացնում, և այսինքն արվեստի միջոցով իրենք ծանոթանում էին նաև Հայաստանին, և շատ զարմանում էին, որովհետև շատերի մոտ անգամ այն մարդիկ, ովքեր գիտեն Հայաստանի մասին, իրենք միայն տեղյակ են հայկական միջնադարյան արվեստից և ճարտարապետությունից, և որևէ մեկը չէր պատկերացնում, որ մենք ունենք այսպիսի, ինչպես արդեն ասացիք, մրցունակ արվեստ, և որը որ կարող է բաց ճակատով ներկայանալ այդպիսի հարթակներում, և իրոք շատ կարևոր էր, որ ցուցահանդեսը համադրել էր գերմանացի արվեստաբան, և որի շնորհիվ իրենց տեսանկյունից էր ներկայացվել հանդիսատեսին, այսինքն գերմանացի հանդիսատեսի համար մատչելի լեզվով էր ներկայացվել, և կոտրել էր շատ կարծրատիպեր, որոնք որ սովորաբար Հայաստանում կան, որոնց մեջ որ սովորաբար Մինասն է ներկայացվում, և ճիշտ ասած շատ հետաքրքիր էր արված էքսպոզիցիան, ուրեմն Մինասի աշխատանքները հիմնական պատերի վրա էին, և կենտրոնում շարժական պատերի վրա ցուցադրված էր Նարեկ Ավետիսյանի աշխատանքը, իմ անձնական տպավորությամբ այնպես էր, որ երբ հեռվից նայում էիք, այնպիսի տպավորություն էր, որ Մինասը Նարեկին կարծես թե գրկած լինի, այդպիսի շատ հետաքրքիր, այդպիսի տպավորություն էր, և առհասարակ մեզ համար, հայերիս համար շատ հուզիչ էր, որովհետև դա իրոք անհավանական իրադարձություն էր, ոչ թե չափազանցնում եմ, այլ հավատացեք, երբ ընդեղ ես լինում, և այդ 99 նացի հանդիսատես է դահլիճում, և դուք այսպես հայերով մի կողքից նայում եք, հասկանում եք, որ իրոք կա արվեստագետ իդեմս Մինասի և կա արվեստագետ իդեմս Նարեկ Ավետիսյանի, որոնց շնորհիվ, որ մենք կարող ենք հանրահռչակել մեր արվեստը դրսում, և իհարկե շատ ուրիշ բազում արվեստագետներ, որոնք որ արժանի են և կարող են ներկայանալ այդ հարթակներում, և որպեսի այս ամեն ինչ իրականություն դառնա, ավարտում եմ, կարևոր է, որպեսի համակարգերում, որոնք որ զբաղվում են առհասարակ արվեստով, լինեն հետաքրքրված և մասնագետ մարդիկ, դուք ասում էիք ինչն է խանգարում ժամանակ, կակից արվեստի վիճակը առհասարակ գոյություն չունի, եթե ինձ եք հարցնում, որովհետև որևէ կառույց, որևէ քայլ չի անում այդ ուղղությամբ, որպես ինչ-որ բան կատարվի, պատասխանատու կառույցների նկատմամբ։ Ես հարցս, որ ուզում էի ձեզ ուղղել, հենց դրան էր վերաբերում, դուք նշեցիք մշակութային քաղաքականություն եզրը, և գիտեմ, որ Մշակույթների երկխոսություն հիմնադրամը 2012 թվից կա, սակայն տասնյակից ավելի նախագծեր եք հասցրել իրականացնել, ինչը շատ շոշափելի արդյունք է, հատկապես ծավալներից դատելով, որոնց մեծ մասը միջազգային է նաև։ Դուք նույնպես ներկայացնում եք մի կառույց, որը մշակութային քաղաքականության պոտենցիալ թելադրող է։ Ինչ է արվում Հայաստանում մշակութային քաղաքականության զարգացման, նախ ինչ վիճակում է մշակութային քաղաքականությունը ձեր գնահատականով, և ինչ է արվում այդ մշակութային քաղաքականությունը բարելավելու համար ընդհանրապես, և ինչ է կանում դուք արդեն պարզ է, երևի ես հարցը ավելորդ էր,
Ինչ ձեր գնահատականն է մշակութային քաղաքականության Հայաստանի։ Որպեսզի ավելի մեղմ արտահայտվեմ, կարող եմ ասել, որ մշակութային քաղաքականությունը վերանայման կարիք ունի հիմա։ Իսկ որպեսզի ավելի կտրուկ արտահայտվեմ, կարող եմ ասել, որ մշակութային քաղաքականություն գոյություն չունի, որովհետև պետականորեն ֆինանսավորվում են նախագծեր, որոնք որ պարզապես ներկայացվում են, և այսինքն ի սկզբանե չի մշակվում քաղաքականություն, որը թիրախային ուղղվածություն ունենա, ինչ բացեր ունենք, ինչ ենք պատրաստվում անել, և որ ոլորտները պետք է խթանենք։ Ինչ է անում հիմնադրամը, հիմնադրամի առաջնային ուղղությունն է, դա հայ ժամանակակից արվեստի հանրահռչակումն է Հայաստանի սահմաններից դուրս։ Եվ ինչքանով որ հիմնադրամին հաջողվում է, այսինքն մենք անում ենք մաքսիմալը, որպեսզի մեր միջոցների համաձայն կարողանանք դա այդ ուղղությունը իրականություն դարձնել։ Իսկ որպեսզի փոխվի մշակութային քաղաքականությունը, ես նորից եմ կրկնում, պետք է այն կառույցները, որոնք որ զբաղվում են առհասարակ մշակույթով, իմ կարծիքով պետք է առհասարակ փոխվեն այդ կառույցների ղեկավար մարմինները։ Պետական կառույցների մասին է խոսքը։ Պետական կառույցների մասին է, դա կարելի է ասել, և թանգարանների մասին է, որովհետև մենք այսօր ունենք միայն ֆորման, բովանդակությունը բացակայում է առհասարակ։ Դա նույնը վերաբերվում է ազգային պատկերասրահին, ժամանակակից արվեստի թանգարանին, այսինքն ես մինչև այսօր չեմ տեսել, որ Երևանի ժամանակակից արվեստի թանգարանը առաջարկի, ինքը առաջարկի որևէ նախագիծ կամ որևէ ինչ-որ նախաձեռնություն։ Դա ընդամենը բխում է մի բանից, որ որևէ մասնագետ չկա այդ տեղում, այսինքն այդ աթոռը, ով որ զբաղեցնում է, ինքը պարզապես զրկում է ուրիշներին, այստեղ պետք է զգուշ լինենք, խոսքը իմ մասին չէ, ես չեմ հավակնում այդ աթոռներից որևէ մեկին, ես պարզապես ասում եմ, որ եթե ես զբաղեցնում եմ տնորենի աթոռը, օրինակ ժամանակակից արվեստի թանգարանի, ես որոշակի պարտավորվածություն ունունեմ հասարակության և հանդիսատեսի առջև։ Ես պետք է այնպես անեմ, որ գոնե իմ ղեկավարած ժամանակահատվածում փորձեմ ինչ-որ բան փոխել, եթե կարող եմ։ Իսկ եթե ես դա չեմ կարողանել, ինչ որ արվում է քաղաքակիրթ երկրներում, ես ուրեմն հրաժարական եմ տալիս, որովհետև ես զբաղեցնում եմ մի տեղ, որը որ եթե զբաղեցներ մասնագետը, կարող էր ինչ-որ բան փոխել, պետք է կտրականապես փոխվի ամեն ինչ, հակառակ դեպքում ես անձամբ գտնում եմ, որ միայն մասնավոր հատվածի շնորհիվ կարող է ինչ-որ բան փոխվել, որովհետև հիմա մասնավոր հատվածն է վերցնել իր ձեռքը ժամանակակից արվեստի ոլորտը։ Կա արդյոք տեսական հնարավորություն, որ բացի որոշակի գործողություններից, որ դուք եք օրինականում, այդ մշակութային քաղաքականությունը, մշակութային քաղաքականության ռազմավարությունը, փաթեթը մշակվի և ներկայացվի, առաջարկվի պետական մակարդակով ընդունվելու մի խումբ հանրային մասնավոր կառույցների միավորման շնորհիվ, օրինակ դուք կա արդյոք տեսական հնարավորություն, որ կարող եք ինչ-որ կառույցների հետ միավորվելով մշակել այդ քաղաքականությունը և առաջարկել փաթեթը այդ մշակութային քաղաքականության, քանի որ ամբողջ երկրում կա այդ միտումը, որ մշակութային քաղաքականությունը ապակենտրոնացվում է, այսինքն պետական մակարդակից վաղուց արդեն անցել է շատ տարբեր մակարդակների և ավելի անհատականացվում է մինչև ինդիվիդուալ մակարդակ։ Կա արդյոք այդ հնարավորությունը, դուք այդ դաշտում ինչ-որ բան անում եք, ինչ-որ գործողություններ անում եք։ Կոնկրետ մշակութային քաղաքականությունը փոխելու գործում, որպես փաթեթավորված ինչ-որ նախագիծ, այդպիսի բան չունենք, բայց այդ հնարավորությունը կա, և դա կլինի էլ ավելի արդյունավետ, եթե առհասարակ արվեստագետները համախմբվեն նաև, որովհետև արվեստագետներից շատերը, ինչպես արդեն ասացիք սկզբում, բոլորը հուսահատված, հիասթափված վիճակում են, և բոլորը որևէ հույս չեն կապում, որ այստեղ երբևիցե որևէ բան կփոխվի, և նույնիսկ չեն էլ փորձում ինչ-որ բան անել։ Եթե բոլորը համախմբվեն,
Եվ հստակ իմանանք ինչ ենք ուզում անել, կարծում եմ, որ հնարավոր է, բայց դա շատ դրա արդյունքը երևի կերևա մի 10 տարի հետո, որովհետև դա մինչև պետական համակարգը շարժվում է, մինչև դա արդյունավետ է դառնում, դա շատ ժամանակ է պահանջում։ Դե նույնիսկ այդ դեպքում վատ չի։ Կարելի, ես համամիտ եմ, ճիշտ եք, այո։ Այլ հարցեր ունենք լսարանից։ Կար հարց, որ չհնչեց, ինչ որ բան, որի մասին կուզեիք խոսել, ամփոփել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այն մեծ գործի համար, որ արել եք, ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ հայ ժամանակակից արվեստը հանրահռչակելու գործում ձեր շատ ակնհայտ և շատ կարևոր ձեռքբերման համար, շնորհակալություն, որ այսօր էիք մեդիակենտրոնում և ներկայացրիք համապարփակ կերպով այն ամենը, ինչին հասել եք։ Ես հիշեցնեմ, որ այսօր մեդիակենտրոնի սրահում Սոնա Հարությունյանն էր, Մշակույթների երկխոսություն հիմնադրամի տնօրենը, և Նարեկ Ավետիսյանը, արվեստագետ և Մինաս Ավետիսյանի որդի։ Խոսում էին Գերմանիայի Սաքսոնիա Անհալտ երկրամասի Մորիցբուրգ արվեստի թանգարանում բացված Մինաս և Նարեկ Ավետիսյան «Մոդեռնը և ավանգարդը Հայաստանում» լայնածավալ շատ կարևոր ցուցահանդեսի մասին, որը կտևի մինչև մայիսի 4-ը ՅՈՒՆԵՍԿՕ-ն Ստոկհոլմում 1998 թվականին տեղի ունեցած կոնֆերենցիայի ժամանակ առաջարկեց անդամ պետություններին մշակութային քաղաքականությունը, ռազմավարությունը դնել երկրի հասարակական զարգացման, սոցիալ-տնտեսական զարգացման հիմքում, և դա նաև կոնֆերենցիայից հետո ընդգրկվեց հետո հրապարակված դեկլարացիայի մեջ։ Մշակութային քաղաքականությունը կարևոր է, և մշակութային քաղաքականությունը սոցիալական և տնտեսական զարգացման գրավական է։ Շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, մենք մեդիակենտրոնում ենք կհանդիպենք։ Շնորհակալություն։